Ստեփան Ավանցի համեստ ընտանիքը հյուրընկալում է պետության ղեկավարին։ Նախագահ Սերժ Սարգսյանը 3 անսպասելիորեն այցելել է Ղաբուզյանների ընտանիքին, որի ավակ տղան Արտակը Ստեփան Ավանում լեգենդ է դարձել իր խիզախության համար։ 2010-ի հունիսի 18-ին բանակային ծառայության ժամանակ նա ոչնչացրել է հայկական մարտական դիրքեր թափանցած ադրբեջանցի դիվերսանտին։ Նախագահը ավելի քան 40 րոպե շփվել է Ղաբուզյանների 5 հոգանոց ընտանիքի հետ, շնորհակալություն հայտնել Արտակի ծնողներին, խոսել նրանց ընտանեկան հոգսերից։ Եվ հենց այս ընտանիքի 8 քառակուսի մետր մակերեսով հյուրասենյակում երկրի ղեկավարը հանձնարարել է Ստեփան Ավանի քաղաքապետին բնակարան հատկացնել Ղաբուզյաններին շատ կարճ ժամկետում։ Նախագահի հեռանալուց հետո դեռ երկար Ղաբուզյանները հյուրեր էին ընդունում, նրանց մեջ նաև ինձ ու իմ գործընկեր Արման Ղարիբյանին։ Որտեղ է զինվոր Արտակի տունը Ստեփան Ավանում, ում հարցնես, ցույց կտան նրա ապրելու տեղը։ Արտակը հիմա զուտ թաղի տղա չէ, ոչ էլ միայն թաղի կամ Ստեփան Ավանի հպարտությունը։ Ես ռաստյան կեն ղուրբան, որսա էս անունով եկավ էս մեր թաղը։ Որ Հայաստանը ունենալտի էս մեր Արտակի նման մի 10-100 երեխա։ Մեկը 100-ից 20 տարեկանում 3 մեդալ ունի կրծքին, արիության և մարտական ծառայության համար Հայաստանի ու Արցախի նախագահներից, մեկն էլ զինվոր կազմակերպությունից։ Մեդալները ծանր են, սիրտը թեթև, աղոթքով։ Իմ մոտ միշտ սրբապատիվ կա, հայ մեր տերունական աղոթքը մեր, միշտ ասենք պահում եմ իմ մոտ։ Հին սրբապատկերները հյուրասենյակի երևացող անկյունում, խոհանոցում կենցաղային հուշեր սրտաբաց հյուրընկալությունից, օջախը ծխացնողն է զբաղվում տունը ջերմացնելու հարցով, փայտ չկա, մի 2 բուր թեփ է լցնում վառարանը, ձմեռնամուտին տնակում ջերմաչափը պլյուս 10-ից բարձր ցույց չի տալիս։ Ես դեմ քնում, ախպես դա քնում, քույրսս դեմ։ 25 քառակուսի մետրի վրա Արտակն ապրում է ծնողների, քրոջ ու եղբոր հետ, չհաշված Ջեկոին, Շարիկին և Մուրկային։ Այս մեծ ընտանիքում աստուն հավատում են առանց նախապայմանի։ Աստուն հավատալու մա պայման պետք է հոգումը տեղելի։ Այս աչքերը հանդիպել են մահին, 1.5 տարի առաջ Արտակը ժամկետային ծառայության էր, 19 տարեկան, նռնակաձիգի օգնական, Մատաղիսի մարտական դիրքերում հերթապահության էր, գիշերը ադրբեջանցի դիվերսանտը առաջը կտրեց։ Գրակոց ձեներս, դսեց տղեքի ձեներից ու մի անգամից սուքանից դուրս եկա, մեկը դեմս է դուրս գալի, մութը չեմ կոմորոշի մովա, Թուրքիան հիշում եմ երեք բառ ասեց ու անմիջապես կրակարդ բացեցի։ Մինչ շարքային Ղաբուզյանը կոչնչացներ դիվերսանտին, թշնամին 4 հայ զինվոր էր սպանել, 4-ին էլ վիրավորել։ Գնացականյան վիրավին, Նալբադյան գյուղից։ Ինքներ մեր դիրքի ավակներ։ Կյանքից վերջին վայրկյաններն են, մտածել էր Արտակը, հնարավոր է դիվերսանտը միայնակ չէ, գուցե մյուսները թաքնված են, սպասում են դիրքը գրավելու հարմար պահի, մղձավանջն է վերապրում Արտակը, զարմանում, ինչպես կարողացավ գլուխը չկորցնել, օգնել վիրավոր ընկերներին։ Տարբեր օգնություններ եմ ցույց տվել տղեկին, մեկին քաշել է, մեկի ոտն եմ կապել, մարդկա, ասենք, մեկ վիրավորներից մեկը դուրս ընկած այլ է, քաշել եմ ներս, իրան եմ զենք տվել, ինքնամուտքիս կրակե։ Սահմանային դրամայի ժամին Ստեփան Ավանի երկնքում Արտակի հայրը արտասովոր պատկերներ է տեսնում, կապի մեջ մտնում Աստծո հետ։ Ոնց որ Աստված ընդյան հետս խոսած մտավոր էլի, ու ասավ ամեն ինչ լավ կլինի։ Ամեն ինչ լավ եղավ Արտակի համար միայն հոսպիտալում 2 ամիս բուժվելուց հետո։ Կակազն էլի։ Մեռնող ընկերների ձայները խլել էին երիտասարդ զինվորի քունը, խոսելու ունակությունը։ Վեր կա մնացած, բայց ասենք նեն չէ էլի, որ ասենք դրանով ապրեմ կամ եթե հոգեվիճակով ապրեմ։ Այսօր Արտակը հերակայում է Պետհամալսարանի ռադիոֆիզիկայի ֆակուլտետում, պայմանագրային զինծառայող է մոտակա զորամասում, ամուսնանալու մասին չի մտածում, տանը հարմարությունները այն չեն։ Փոքրիկ տնակում 3 հյուրեր երկրի ղեկավարը, տանտիրուհին անակնկալի էր եկել։ Ոնց որ ասենք մենք ասենք մի ընտանիք այդ ձևից կացինք մեզ, ու ինքը խոստացավ, ասեց, որ այս պայմաններից եթե ասենք մենք հնարություն կտանք, դուք դուրս կգաք։ Նախագահը Ստեփան Ավանի քաղաքապետին հանձնարարել է շատ կարճ ժամկետում նոր բնակարան հատկացնել զինվորի ընտանիքին, ամենայն հավանականությամբ 3 սենյականոց։ Բոլորս պարտավոր ենք օգնել։ Ապարեն պարոն նախագահ, ես էլ իմ գործի լավ կատարել։ Չեմ կասկածում, արդեն շատ կարևոր գործ ես կատարել, շատ կարևոր գործ։
Հնարում է, որ նաև ուրիշների համար է օրինակ հանդիսած։ Ղաբուզյանների հետ նախագահ Սարգսյանը շփվեց ավելի երկար, քան նույնիսկ մի կարևոր երկրի դեսպանի հետ կհանդիպեր։ Նա շնորհակալություն հայտնեց Գառնիկին ու Օֆելիային, օրինակելի զավակ հայրենիքի խիզախ զինվոր դասյարակելու համար։ Ես եթե մեր բոլոր զինվորներին ես գործը լավ կատարեմ։ Ախ, շատ քիչ գործներ կունենանք։ Երկրորդ Բոլոր ծնողները ավելի հանգիստ կլինեն։ Անսպասելի եկացյուրին Ղաբուզյաններն իրենց հերթին անակնկալ արեցին։ Սերժ Սարգսյանին տանտերը նվիրեց ընտանեկան մի հին սրբություն։ Մեդալիոններ, մի կողմը Գրիգոր Լուսավորչի նկարը, մի կողմը Իշմիածնի բանկ։ Մեր ընտանիքում տենց ավանդում կարելի որ հույրես ունենեմ հարգելի միջոց բան հետ նվիրեց։ Ղաբուզյանների տանը խոսում, նույնիսկ կատակում են աղոթքի ձայնով։ Արտակի վերջին արձակ բանաստեղծությունն էլ նման է աղոթքի։ Աշխարհը մեծ է փոքր մարդկանցով, տալիս է ուղի ու ճիշտ ճանապարհ, դու պետք է գնաս այդ ճիշտ ճամփայով։ Աշխարհը մեծ է փոքր մարդկանցով, իսկ մեծ մարդկանցով հարուստ ու գեղեցիկ է աշխարհը, ինչպես այս ընտանիքը, ինչպես այս բնությունը։ Արտակը ոչ մի կերպ չհիշեց, թե ինչ էր երազում դառնալ փոքր ժամանակ, սակայն նա եւ ընտանիքի մյուս անդամներն ասում էին Արտակի մեծ երազանքի մասին։ Նա երազում է մի օր նվաճել Արարատ։